Իրավապաշտպանների ձևով ենք կարծում են, որ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը համաներում հայտարարելու հարմար առիթ է։ Վերջին օրերին նման հնարավորության մասին մամուլում մի շարք հրապարակումներ եղան, սակայն դա պաշտոնապես չհաստատվեց։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը պայմանական վաղաժամկետ ազատ արձակման անկախ հանձնաժողովի անդամ Հովհաննես Հովհաննեսյանն ասաց, որ համաներումը հնարավորություն կտա լուծել բանտերի գերբեռնվածության խնդիրը։ Հովհաննեսյանը հիշեցրեց, անկախ Հայաստանի պատմության մեջ արդեն 9 համաներում է եղել։ Մեր իրավիճակը այնպիսին է, որ մեր սոցիալ-տնտեսական պայմանները այսօր շատ ու շատ դեպքերում նպաստում են օրինախախտումների։ Հետևաբար պետք է նաև պետությունը հաշվի առնելով այս գործոնը նույնպես որոշակի ներողամիտ լինի եւ համաներումների գուցե շուտ-շուտ լինելը նաև այս գործոնի հետ է կապված։ Մինչ անկախ հանձնաժողովի անդամը տնտեսական պատճառաբանություններ է բերում, իրավապաշտպանները հակադարձում են, թեև կողմ են համաներմանը, սակայն համարում են, որ դա իշխանությունների կողմից պոպուլիստական քայլ է։ Ըստ Ավետիք Իշխանյանի, եթե Հայաստանը լիներ իրավական երկիր, ապա անկախության տարիներին բավարար կլիներ ընդամենը 1 կամ 2 համաներում։ Եվ այս պայմաններում միակ լուծումը այս տեսակետից իշխանությունն է դիտարկում։ Դա լինում է համաներումը, որը այսպես ասած իշխանության բարի կամքն է։ Մի կողմից իշխանության այդ չունենալով իշխանության տարանջատում, իշխանությունների ըստ էության եւ համակարգի իշխանությունների պատճառով կամ գնացությունով այսպիսի իրավիճակ է ստեղծում եւ մյուս կողմից այսպես բարի ժեստ է անում։ Եթե Հայաստանում արդարադատություն իրականացվեր, ապա բանտերը գերծանրաբեռնված չէին լինի, շարունակեց իրավապաշտպանը։ Եթե կալանքը որպես խափանման միջոց միայն հատուկ դեպքերում կիրառվեր, արդարացման որոշումները շատ լինեին, պայմանական վաղաժամկետ ազատվողների թիվը մեծ լիներ, այս եւ այլ հարցերի լուծման դեպքում բանտերն էլ ծանրաբեռնված չէին լինի, ասում են իրավապաշտպանները։ Իշխանյանը բերում է եվրոպական երկրների օրինակը, որոնցում արդարացման որոշումները կազմում են մինչև 25%, մինչդեռ Հայաստանում դրանք հազիվ 1% են հասնում։ Փոխարենը եվրոպական երկրներում համաներում ավելի հազվադեպ է հայտարարվում։ Իրավապաշտպան Արտակ Զեյնալյանն իր հերթին նշում է, համաներումը պետք է իրականացվի հանրության կամքով, այս սկզբունքը չի գործում, այն կարծես թե դարձել է մեխանիկական արարողություն։ Սակայն իշխանությունները այսօր այդ համաներումը իրականացնում են ինչ որ պատրվակ գտնելու համար բանկերը բեռնաթափում են։ Դատական համակարգը, արդարադատության համակարգը, ողջ համակարգը լծված է բանտերը լցնելու ֆունկցիայով։ Եվ քանի որ Հայաստանում շատ հաճախ բանտում են հայտնվում նաև անմեղները, իսկ բանտերում բացակայում են տարական կենսապայմանները, համաներումը դառնում է անհրաժեշտություն, ասում է փաստաբան Լուսինե Սահակյանը, միջդեռ վերիժելով անցած տարիների համաներման որոշումները, թվարկես դրանց թերությունները։ Չկա հստակ քաղաքականություն համաներում հայտարարելու մասին, որոշումները հաճախ կամայականորեն են կիրառվում։ Իբրև օրինակ Սահակյանը նշեց 2008-ի մարտի 1-ից հետո միջազգային կառույցների ճնշմամբ համաներման ազատ արձակվածներին։ Ինչ վերաբերում է քաղաքական հետապնդման իրականացմանը, ապա պետք է նշեմ, որ այն դեպքերում, երբ որ չեն ցանկանում կիրառել, օրինակ նույն Սափյանների գործով համաներման ակտում խուլիգանությունը, խուլիգանության երրորդ մասը 258 հոդվածի ուղղակի որպես չտարածվող հոդվածների շարք ներգուցվել, բայց հետո անհրաժեշտություն ծագեց մարտի 1-ի գործով բոլոր քաղաքապանտարկյալներին ազատ արձակել, որովհետև միջազգային համապատասխան կառույցները ճնշում էին գործադրում Հայաստանի Հանրապետության, եւ այդ համաներման ակտում ուղղակի, եթե նայեմ եք ակտը, դուք կտեսնեք, որ ակտը հատուկ քաղաքապանտարկյալների համար հոդված էր պարունակում մարտի 1-ի գործը։ 2013 թվականին համաներման ազատ է արձակվել ավելի քան 700 մարդ։ Այժմ Հայաստանի բանտերում գտնվում է ավելի քան 4500 կալանավոր եւ դատապարտյալ։